Kristallayn hamov jur patmakan aghpyurits. Ձեզ ընդառնենք, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս ուղին։ Երևի մեր պատմության ողբերգական, ամենաողբերգական օրերն ենք ապրում։ Երկու օր առաջ Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով հունվարի 1-ից 2024 թվականի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ։ Վստահ եմ, հետևում եք մեր հայրենակիցները բռնագաղթի ճամփեն են դնել, գալիս են մայր հայրենիք Հայաստան։ Սարսափելի տեսարաններ կխնդրեմ այս մասով ձեր խոսքը ասեք։ Մենք ի վերջո ում հրահանգով, ում հրամանով վերջին հարձակումը եղավ Արցախի Հանրապետության վրա։ Բարո ձեզ, Մարիամ, շնորհակալ եմ ինձ այդ կապ հաստատելու համար այս թեմաների հետ, այս թեմաների վերաբերող զրույցի համար։ Մեր հայրենակիցները պետք է քաշ գիտակցեն, որ այն որոշումը, որ կայացրել է Արցախի Հանրապետության իշխանությունը, հատկապես նախագահ Շահրամանյանը, դա լեգիտիմ որոշում չի, եւ ես կարծում եմ, եթե մարդ քիչ թե շատ իրավաբանությունից գիտություններ ունի, ապա ինքը հասկանում է, որ սա ոչ լեգիտիմ որոշում է։ Նախ տեսեք, նախագահ եւ որևէ այլ պետական անձ չունի այդպիսի իրավունք լուծարել պետությունը։ Դա այդպիսի որոշումները կայացվում են, երբ որ հանրաքվե է անցկացվում։ 90-ականներին հանրաքվե անցկացվեց Արցախում 1991 թվականի դեկտեմբերի 10-ին, եթե ավելի կոնկրետ խոսենք։ Այդպիսի որոշում եղավ, եւ հանրաքվեի ընթացքում որոշում կազմեց մարդկանց բացարձակ մեծամասնության լայներով, որ պետք է ստեղծվի Արցախի Հանրապետությունը, որը անկախ պետություն է։ Հիմա մի մարդու, լինի դա նախագահ, լինի դա վարչապետ, լինի դա արկորս նախարար կամ չգիտեմ ինչ որ այլ պաշտոն զբաղեցնի, ինքը իրավասու չի ուղակի որոշում կայացնի այդ պետության լուծարման վերաբերյալ։ Այս առումով դա ոչ լեգիտիմ է։ Բայց եթե սա մի կողմ դնենք, եւ ես նաեւ հուսով եմ, որ մոտ ապագայում այն բոլոր կառույցները պետական, որ կան Արցախում, անպայման կշարունակեն գործել Հայաստանի Հանրապետության տարածքում, եւ Արցախի Հանրապետության Սահմանադրական դատարանը ուղղակի որոշում կայացնի, որ որոշումը, որը ընդունվել էր, հա, Արցախի Հանրապետության նախագահի կողմից, ոչ լեգիտիմ է։ Եվ դրանով իրավական տեսանկյունից հարցը կփակվի ամենայն դեպս։ Ինչ վերաբերում է երկրորդ մասին, որ եւս ապացուցում է, որ սա ոչ լեգիտիմ որոշում էր, այն է, որ երբ որ ուժով ստիպում ես ինչ որ փաստաթուղթ ստորագրել, այդ փաստաթուղթը առ ոչինչ չէ։ Դուք պատկերացրեք, եթե մարդ ունի իր սեփականությունը, լինի դա բնակարան, տուն, չգիտեմ, մեքենա, ինչ որ խմբակ ուժ է կիրառում այդ մարդու նկատմամբ եւ ստիպում է իրեն, ուժով ստիպում է, որպեսզի ինքը ինչ որ փաստաթուղթ ստորագրի, որով այդ մեքենան, տունը կամ ինչ որ այլ արժեքը փոխանցում է այդ խմբակին հանցագործների։ Հիմա այդ որոշումը լեգիտիմ է, թե ոչ, իհարկե ոչ։ Դրա համար նույնն էլ այստեղ է տեղ ունեցել։ Ադրբեջանցիները հերթական անգամ հարձակվել էին Արցախի Հանրապետության վրա, մեկ օր շարունակ Արցախի Հանրապետության բնակիչները, մեր հայրենակիցները, անվտանգության բանակը հնարավորինս ամեն ինչ արեցին, որ պահպանեն Արցախի անվտանգությունը, բնակիչները եւ անկախությունը, բայց ցավոք սրտի այդ ընթացքում Հայաստանի Հանրապետության իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ շատ հստակ իրենց դիրքորոշումը հայտնեցին եւ ասացին, որ չեն ներխուժելու այս իրավիճակին։ Ընդհակառակը կոչ արեցին մեր հայրենակիցներին Հայաստանում եւ Սփյուռքում, որ էմոցիաներից զուսպ մնան, ոչինչ չանեն եւ պարզապես դեֆակտո ստացվում է, որ ուղղակի հետևեն, թե ոնց են ոչնչացնում մեր հայրենակիցներին Արցախում, թե ոնց են էթնիկ զտումներ իրականացնում ադրբեջանցիները այնտեղ, թե ոնց են ցեհասպանությունը նորից ենթարկում մեր հայրենակիցներին։ Սա է եղել Հայաստանի Հանրապետության իշխանությունների որոշումը։ Եվ իհարկե, դիտարկելով, որ Հայաստանը չի գալու, չի օգնելու, միջազգային հանրությունը փաստացի ոչինչ չի անում, լինի դա Ֆրանսիան, Ռուսաստանը, Չինաստանը, չգիտեմ, Միացյալ Նահանգները, բոլոր այլ պետությունները, ոչ մի պետություն ոչինչ չի անում, Արցախում ուղղակի ես կարծում եմ ամենաճիշտ որոշումը կայացրեցին, որովհետև եթե շարունակեն պատերազմը, այո, իհարկե,
շատ ավելի մեծ զոհեր կունենային ադրբեջանցիները թշնամին, բայց արդյոք այնտեղ գոնե մեկ հայ կմնար դրանից հետո, որովհետև սա կլիներ գիտակցված, հա, ցեղասպանության գնալը։ Եվ ես կարծում եմ, որ մեր հայրենակիցների կյանքը իր ավելի մեծ արժեք է, եւ ավելի ճիշտ է, որ իրենք պահպանեն իրենց կյանքը, որպեսզի հետագայում մենք այնքան ուժեղ դառնանք, որ նորից կարողանանք վերականգնել մեր պետությունը, Արցախը մեր հայրենի տարածքներում։ Եվ այն որոշումը, որ կայացվել է իշխանությունների կողմից, ինձ համար ընկալելի է, ես սպասել եմ Արցախի Հանրապետության իշխանությունների կողմից կայացած որոշումը։ Ես կոչ եմ անում մեր հայրենակիցներին այդ մարդկանց չմեղադրել ոչ մի հարցում, որովհետև իրենց որոշումը սպասելի էր, որ այդպիսի որոշում կկայացվի։ Եթե նման որոշում չկայացնեն, ստացվում էր, որ պետք է մենակ Արցախը, 120 հազարանոց Արցախը պատերազմել 10 միլիոնանոց Ադրբեջանի դեմ, Ադրբեջան, որը 100 անգամ ավելի զինված է, 100 անգամ ավելի մեծ բանակ ունի, Ադրբեջան, որը օթում ամբողջությամբ, ուրեմն, վերահսկողությունը վերցել էր իր վրա, եւ իհարկե կոտորել էին ուղղակի մեր հայրենակիցներին։ Դրա համար որոշումը սպասելի է։ Հիմա առաջնային խնդիրը այն է, որ մենք հնարավորինս ամեն մեկս, անհատներս, հնարավորինս ամեն ինչով օգնական լինենք մեր հայրենակիցներին, ովքեր ստիպված լինել են իրենց հայրենի հողը եւ վերադարձել են Հայաստան։ Ապագայի համար կա որևէ շանս վերաբացելու Արցախի հարցը, վերադառնալու Արցախյան հիմնախնդրին, Արցախը վերադարձնելու։ Արցախի հարցը փակված չի, սա ես շատ կարևոր եմ համարում, որպեսզի մենք սա հասկանանք եւ չկրկնենք պետական դավաճանների թեզերը, որ Արցախի հարցը այլևս չկա, այն նույն թեզերը, որոնք տարածում են ադրբեջանցիները եւ թուրքերը, ասելով եկեք բացենք խաղաղության դարաշրջանը եւ փակենք Արցախի հիմնահարցը։ Ոչ, Արցախի հիմնահարցը կա եւ մենք ուղղակի այլ փուլի ենք անցել, հիմա այս փուլում պետք է պահպանենք առաջին հերթին մեր հայրենակիցների անվտանգությունը, հնարավորինս ամեն ինչ անենք, որ իրենք ինտեգրվեն Հայաստանում, իրենց այնպես զգան, որ ցանկություն չառաջանա իրենց մոտ լքեն Հայաստանը, ուղևորվել դեպի Ֆրանսիա, Ռուսաստան, չգիտեմ, այլ պետություններ, որովհետև եթե դա տեղի ունենա, այլ այդ պարագայում արդեն իսկ դժվար կլինի նորից վերականգնել Արցախի Հանրապետությունը, որովհետև Արցախի Հանրապետության բնիկ ժողովուրդը, մեր արցախայությունը, իրենք աշխարհով մեկ ստացում է գսփռվել եւ պատկերացնում եք, ինչպեսի դժվար կլինի իրենց հետագայում վերադարձնել, եթե անգամ մենք այնքան ուժեղ լինենք, որ կարողանանք ուժով վերականգնել Արցախի Հանրապետությունը։ Այդ մարդիկ կստեղծեն ընտանիքներ, կանցնեն սերունդներ եւ գուցե ոմանց մոտ, մեծամասնության մոտ նաեւ այլևս այդ ցանկությունը չի լինի վերադառնալ հայրենիք։ Հիմա տեսեք, մենք Սփյուռքում ունենք մոտավորապես 10 միլիոն մարդ։ Այդ 10 միլիոն մարդկանցից տարեկան քանիսն է վերադառնում Հայաստան մշտական բնակություն հաստատելու համար։ Շատ չնչին տոկոսի մասին է խոսքը գնում, մի քանի 100 կամ լավագույն դեպքում մի քանի 1000 մարդ, մնացածը արդեն իրենց կյանքն են ընդեղ ձևավորել եւ իրենց մոտ այլևս այդ ցանկությունը չկա վերադառնալ անկախ հայկական պետություն։ Եվ նույնը կլինի Արցախի հայության հետ, եթե մենք չկարողանանք իրենց օգնական լինենք, չկարողանանք հնարավորինս ամեն ինչ անենք, որ իրենք կոմպակտ բնակվեն Հայաստանում։ Լավ կլիներ իհարկե, որ հիմնականում կոմպակտ բնակվեն Սյունիքի մարզում, որը ուղղակի սահմանակից է Արցախին, օկուպացված Արցախին, դերևս ինժեներներս, ովքեր աշխատում են, այսպես հա, տեղահանված բնակավթված մեր հայրենակիցների հետ, ասում են հատկանշական է, որ այսօր որ խոսում են այն մասին, որ Սյունիքն է վտանգված Արցախից հետո, բայց մարդիկ մեծամասամբ ցանկանում են Սյունիքում հաստատվել, կարծես, չգիտեմ, այս մարդիկ բարերապես եւ ոչինչպես են երևի մարտնչող կրվող։ Անշուշտ, եւ վերջին այդ պատերազմը մեկ օրյա, դրա մասին փաստում եք, դուք պատկերացնում եք, որ ընդամենը 100 հազարանոց, հա, 120 հազարանոց բնակչությունը պատերազմելով 10 միլիոն բնակչություն ունեցող պետության հետ
որը ես արդեն ասացի, որ 100 անգամ ավելի զինված էր, 100 անգամ ամեն ինչով ավելի ուժեղ էր, եւ մեկ օրվա ընթացքում միայն պաշտոնական տվյալներով 200 թշնամի է սարկացրել։ Միայն պաշտոնական տվյալներով։ Իսկ ոչ պաշտոնական տվյալներով, ես կարծում եմ այնտեղ բոլորովին այլ թվերի մասին է խոսքը գնում, որոնց մասին ադրբեջանական կողմը չի ցանկանում հայտնել։ Եվ սա հերթական անգամ վկայում է այդ մարդկանց ոգու մասին, այդ մարդկանց ուժի մասին։ Եվ իհարկե մենք իրենց միայնակ չպետք է թողնենք։ Սա մեր պարտականությունն է, նաև հնարավորինս իրենց օգնական լինենք։ Եվ ինչ վերաբերվում է նրան, որ ես ասում եմ, որ լավ կլիներ, որ կոմպակտ են Սյունիքում բնակվեն, այսինքն մի քանի հատկանշական բան կա, տեսեք, նախ բարբարի առումով սյունեցիների բարբարը եւ արցախցիների բարբարը միմյանց նման է, այսինքն այս առումով արցախայության համար հեշտ կլինի ավելի ինտեգրվել Սյունիքում։ Երկրորդը, իրենք կոմպակտ կբնակվեն այն մարզում Հայաստանի Հանրապետության, որը սահմանակից է Արցախին, օկուպացված Արցախին, այսինքն պատերազմը հետագայում եթե սկսվի, եւ մենք այնքան ուժեղ լինենք, որ կարողանանք ուշով վերականգնենք Արցախի Հանրապետությունը, ապա մեր հայրենակիցները, արցախահայությունը մեզ այդ հարցում օգնական կլինի։ Եվ երրորդը, Սյունիքը, ինչպես դուք արդեն դրա մասին ասացիք, վտանգված է այսօր։ Ադրբեջանական կողմը չի թաքցնում իր տարածքային նկարտումները Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ հատկապես իրենց կողմից կոչված այդպես Զանգեզուրի նկատմամբ, որը վերաբերում է Սյունիքին եւ Վայոց Զորի մարզերին։ Եվ այդ տեսանկյունից շատ ավելի ճիշտ կլինի, որ մենք հնարավորինս ուժեղացնենք Սյունիքը, ամրապնդենք Սյունիքի անվտանգությունը եւ այդ հարցում արցախահայությունը մեզ կարող է օգնական լինել։ Ուզեմ անդրադառնալ մեր առևանգված հայրենակիցներին, ադրբեջանական կողմը հաստատել է Ռուբեն Վարդանյանին, ով այլևս կանոնավորված է Բաքվում 4 ամսով, Լևոն Մնացականյանին և Դավիթ Մանուկյանի ձերբակալման առևանգման մասին։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը տալ և գիտեք սրան զուգահեռ 3 օր առաջ անհրաժեշտային կերպսեր եթերում Սամվել Բաբայանը պատմում էր, թե ինչպես է ադրբեջանցիներին բարևել եւ շարունակել ճանապարհը դեպի Հայաստան ու հասել Հայաստան։ Խնդրեմ։ Ես չեմ կարող ասել, թե ինչու՞ է պատճառը, որ ոմանց մոտ ստացվեց անցնել Լաչինի միջանցքը, իսկ ոմանց մոտ չէ, ու ունեմ ենթադրություններ, կարող եմ միայն ենթադրել եւ դրա մասին շատերն են խոսում, որ այն ուրեմն գեներալները, այն քաղաքական գործիչները, ովքեր վտանգ չեն ներկայացրել Հայաստանի Հանրապետության իշխանություններին, դրանք շատ հանգիստ անցել են այդ Լաչինի միջանցքը, կամ գուցե այլ ճանապարհներ են գտել, օգտվելով որոնց անցել են խուսափելով Լաչինի միջանցքը, գուցե այդպես է նաև եղել, բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ այն ուրեմն գեներալները, այն քաղաքական գործիչները, ովքեր վերջին ամիսների ընթացքում եւ ոչ միայն վերջին, այլ վերջին տարիների ընթացքում անընդհատ ուրեմն խոսում են նրա մասին, որ սա դավաճանություն է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները վտանգում են Արցախը եւ Հայոց պետականությունը, այդ մարտիկ վտանգ էին ներկայացում Նիկոլ Փաշինյանի համար եւ հենց այդ մարտիկ ձերբակալվում են այսօր։ Ես չգիտեմ, սա զուգադիպություն է ինչ որ, կամ չեմ կարող բացատրել այս երևույթը։ Ինձ համար բավական մեծ ցավ է, երբ որ ես տեսնում եմ ոնց են մեր թշնամիները արևանգում մեր հայրենակիցների, անկախ նրանից ես կիսում եմ այդ մարդկանց քաղաքական տեսակետները թե ոչ, դա մի կողմ է մեզ դնում, ինձ համար մեծ ցավ է, երբ որ ես դա տեսնում եմ, բայց ցավը սրտի իմ այդ ցավը չեն կիսում մեր հայրենակիցների միստվար զանգվածը, ովքեր ադրբեջանցիների պես ոչ մի բանով չտարբերում, ուրախանում են, որ ձերբակալել են ուրեմն Ռուբեն Վարդանյանին, որ արևանգել են Լևոն Մնացականյանին, որ Դավիթ Բաբայանի մասին որևէ տեղեկատվություն մինչ օրս չկա, արդեն երրորդ օրն է։ Ես չեմ կարող բացատրել ոչ մի կերպ այդ մարդկանց ուրախությունը, եւ գիտեք, անեծքը վատ բան է, անեծքը շատ վատ բան է, բայց ամենայն դեպս ես երևի կուզենայի, որ հենց իրենք անցնեին այդ ճանապարհով, հենց այդ մարդիկ, ովքեր այսօր ծիծաղում են, ուրախանում են, որ արցախահայությունը այսպիսի դժվարություններով անցնում, շատ վատ բան է անեծքը։ Տեսեք, ես այսպիսի բան երբեք չեմ ասել, բայց երբ ճիշտ կներ, որ այդ մարդիկ
ովքեր այդպես ուրախանում են, ասնեն այդ ճանապարհով, ու հետագայում մենք տեսնենք իրենց դեկտենին այդ ճրպիտը կլինի թե ոչ։ Դա ճիշտ կլիներ, դա արդարացի կլիներ։ Այդպես է արդարությունը լինում։ Այլապես իրենց պետք է պատժել, ուրեմն, եթե այդ ճանապարհով իրենք անկամ վախկոտ են, որ իրենց տներում նստած են, դուրս չեն գալիս, միայն ուրեմն համացանսերում այդպիսի լկտի մեկնաբանություններ են անում, ուրեմն այդ մարդկանց պետք է պատժել։ Եվ երբ որ իշխանապահություն տեղի ունենա, օրենքի շրջանակներում շատ խստորեն պատժանքի պետք է ենթարկվեն այդպիսի անձերը։ Եվ դա կլինի նաև դաս բոլոր նրանց համար, ովքեր իրենց թույլ կտան հերոսանալ ճակերտների մեջ համացանցում։ Իրական կյանքում իրենցից ոչինչ չներկայացնող պարազիտները համացանցում այսօր հերոսանում են, հրհրում են։ Այդ մարդկանց ես նորից եմ կրկնում, պետք է պատժեն։ Այդպես է պետությունը լինում։ Երբ որ մենք խոսում ենք արդար պետության մասին, արդար պետությունը այն է, որտեղ ամեն մեկը իր առարկի համար կրում է պատասխանատվություն։ Մեր պետությունում իրենց առարկի համար շատերը պատասխանատվություն չեն կրում, օգտվելով առիթից, չգիտեմ, որ իրենց ծնողների յուբկաների, մամաների յուբկաների տակ են թաքնվել, կամ նկուղներում են ինչ-որ թաքնվել, կամ Հայաստանից փախչել են։ Այդպիսի մարդկանց պետք է ակաշներից բռնել է պատժել օրենքի շրջանակները, իհարկե։ Միայն այդպես մենք կարող ենք ստեղծել արդար պետականությունը, պետությունը։ Այլ ճանապարհ ես չեմ տեսնում։ Եվ հայը ինքը իր տեսակով միշտ ձգտում է դեպի արդարությանը։ Դուք տեսեք մեր հայրենակիցներին, ովքեր բնակվում են Սփյուռքում, օրենքի շրջանակներում ամեն ինչ անում են, հա, իրենց արդար են պահում։ Նույն Ֆրանսիայում, նույն Գերմանիայում տեսեք մեր հայրենակիցները իրենք ինչպես են իրենց պահում, Միացյալ Նահանգներում, որովհետև հայը իր տեսակով ձգտում է արդարությանը։ Բայց երբ որ հայը տեսնում է, որ իր շրջապատում, հա, իր կողքը արդարություն չկա, ինքը կամ չի ցանկանում այդ պետության մեջ ապրել, լինի դա իր հայրենիքը թե ոչ, կամ ուղղակի ինքն էլ ընկնում է ջրերի մեջ, ինքն էլ անարդար դառնում։ Սա մենք իրավունք չունենք թույլ տալ, որովհետև սա վերջապես բերելու է նրան, որ մեր պետականությունը այո քանդվելու է ամբողջությամբ։ Հիմա ամեն դեպքում Ռուբեն Վարդանյանի հրամանատարների առևանգումը ձեր կարծիքով պետք է համաժողովրդական այսպես ալիք բարձրացնի, որովհետև մենք գործ ունենք Բաքվի բռնա, ուղղակի սարսափել է անգամ պատկերացնելը, թե ինչ է նշանակում 5 րոպե մնալ ադրբեջանական բանտում։ Միանշանակ սա անքնար քնարկելի որ պետք է աղմուկը բարձրացվի, օրինակ տեղեկատվական ոլորտում, ովքեր ունեն հնարավորություններ, նույն ձեր լրատվականը, նույն ես, հա, իմ շատ փոքրիկ Telegram-յան ալիքով անպայման այդ ալիքը պետք է բարձրացնենք, մարդկանց, ովքեր տարբեր երկրներից հետևում են մեր գրառումներին, մեր տեսանյութերին, պետք է անպայման տեղեկացնենք, որ մարդկանց ուղղակի ահևանգում են։ Տեսեք, այսօր ես տեղեկացա, որ ՄԱԿ-ի ինչ-որ ներկայացուցիչ, ումից հարցազրույց են վերցրել ադրբեջանցիները, ասում են, որ ոչ մի խնդիր չկա, Լաչինի միջանցքով շատ հանգիստ անցնում են հայերը։ Այդ հանգիստ ոնց են անցնում, երբ որ մարդկանց առևանգում են ապօրինի, երբ որ մարդկանց ստուգում են, անընդհատ փորձում են նսեմ ասնել։ Եվ այդ մարդը, հա, ՄԱԿ-ը, տեսեք, սա այս ՄԱԿ-ի այսպիսի դիրքորոշումը հերթական անգամ ապացուցում է, իմ այն խոսքերը, որ միայն ուժն է այդ իրավունքը հաստատում։ Չկա այդպիսի բան, որ իրավունքն է ուժը, հա, դա սուտ է։ Եվ միջազգային օրենքներ եւ այլն, միջազգային կազմակերպությունների որոշումներ, սանկցիաներ, չգիտեմ, այդ սա սուտ է։ Երբ որ դու ուժեղ ես, քո հետ հաշտում են, քո հետ նույն սեղանի շուրջ նստում են եւ ստիպված են լինում քո դիրքորոշումը ընդունել։ Երբ որ դու թույլ ես, ինչ որոշում էր կայացվի, այսինքն, չգիտեմ, ՄԱԿ-ի շրջանակներում, ՀԱՊԿ-ի շրջանակներում, դա առ ոչինչ է։ Դրա համար ես պետք է, ես իմ կոչն եմ նրանում, որ մենք պետք է ձգտենք ուժեղ պետություն դառնանք։ Այո, պետք է նաև ինչ-որ չափով ագրեսիվ պետություն դառնանք։ Եվ հիշում եք նույն Մամեր Գրիգորյանի խոսքերը։ Ինքը շատ հստակ ասում էր, որ ավելի մեծ հաջույք է լինել ագրեսիվ, երբ որ քեզ ասում են դու ագրեսիվ պետություն ես, քան երբ որ քեզ ասում են բազմադարյա, եսին դժվարություններով անցած պետություն, խրճուկ ազգ։ Ինձ համար էլ ավելի ընդունելի է, որ ինձ ասեն դու ագրեսիվ պետության ներկայացուցիչ, հա, ագրեսիվ։ Այո, Արցախը ազատագրել ենք,
Այո, Արցախի շուրջ շրջանները մեր պատմական հայկական ազատագրել ենք։ Ավելի լավ այդպես լինի։ Ավելի լավ է թող ինչ-որ չափով մեր դեմ սանկցիաներ նաև կիրառեն։ Ավելի լավ է թող մեզ ասեն ագրեսիվ, քան այսպիսի իրավիճակում հայտնվենք, երբ որ ոչինչ չկարողանանք անել, երբ մեր աշխների դեմը մեր գեներալներին են ձերբակալում, մեր քաղաքական գործիչներին են ձերբակալում ցուցամիները։ Դրա համար իմ կոչն է, սրանում է, մենք պետք է դրան հասնենք, բայց այս իշխանությունների հետ դա անհնար է, հասկանում եք, այս իշխանությունները, սրանք ծառայում են միայն իրենց անձնական շահերին և դրսի ուժերին։ Իսկ երբ որ դրսի ուժերի մասին է խոսքը գնում, դա իհարկե վերաբերվում է նաև Թուրքիային։ Տեսեք, Թուրքիայում ու Ադրբեջանում ինչպես են խոսում Նիկոլ Փաշինյանի մասին և այս իշխանությունների մասին։ Արդեն չեն էլ թաքցնում, եթե նախկինում ուղղակի ասում են, որ թույլ չեն տա պետական հեղաշրջում լինի Հայաստանում, կարծում եմ բոլորը հիշում եք 2021 թվականի փետրվարին Թուրքիայի արտգործնախարարության հայտարարությունը դրա վերաբերյալ։ Հիմա արդեն հստակ ասում են Նիկոլ Փաշինյանը մեր ձերքերում մեծացած մեր գործիչն է եւ ինքը պետք է մնա իշխանությանը։ Դա թուրքական պետական ուրեմն հերոստանգերություններով անդատություն են տալիս։ Հասկանում եք, անում է խնդիրը, մենք պետք է մեր հայրենիքը ազատագրենք այս պետական դավաճաններից։ Դրանից հետո իշխանությանը պետք է բերվեն պրոֆեսիոնալ քաղաքական պետական գործիչներ, ովքեր չեն վախենա, ովքեր դրսի ուժերից կախվածության մեջ չեն լինի, ովքեր շատ հստակ Հայաստանի Հանրապետության պետական շահերը կպաշտպանեն միջազգային հարթակներում։ Ինչի ոչ, ես էլ նայ, ես պատրաստ եմ այդ թիմին միանալ։ Ես ոչ մեկից կախված չեմ, եթե խոսքը գնում է դրսի ուժերի մասին։ Ինձ համար առաջնային է Հայաստանի Հանրապետության պետական շահերը եւ ազգային շահերը։ Եվ ես իմ անձնական շահը երկրորդական, երրորդական եմ ներսեւորում, երբ որ խոսքը գնում է պետական շահերի մասին։ Եվ ինձ նման մարդիկ Հայաստանում կան։ Եվ հենց մենք պետք է կառուցենք մեր պետականությունը։ Եվ վստահ եմ, որ մեզ կաջակցեն նաև մեր հայրենակիցները։ Երբ որ դա տեղ ունենա, մենք արդեն կկարողանանք լուծել այլ խնդիրները։ Այդ թվում նաև կգտնենք ինչ-որ մեխանիզմեր, որ կհասնենք նաև Լևոն Մնացականյանի, Ռուբեն Վարդանյանի, Դավիթ Բաբայանի եւ մի շարք այլ քաղաքական գործիչների ազատագրումը, որտեղ այդ մարդիկ այսօր բանտերում, ես չեմ ուզում խոսել, թե ինչպիսի դժվարություններով են անցնում։ Բայց օր առաջ մենք պետք է հասնենք նրան, որ այդ մարդիկ հայտնվեն վերանդարտան Հայաստան։ Անդրանիկ Քոչարյանը 3 առավոտի հետ զրույցում ասում էր, Սամվել Շահրամանյան ավելի լավ հեկնասպան լիներ։ Ես խնդրեմ իր այս հայտարարությանը անդրադառնալ։ Անդրանիկ Քոչարյանին պետք է հարց տալ, իսկ ինչու Նիկոլ Փաշինյանը մինչ օրս սաղ է, ինչու դեռևս չի սատկել, ինչու ինքը իրեն չի խփել, այդ հարցը պետք է տային Անդրանիկ Քոչարյանին։ Ինձ համար շատ դժվար է անգամ այդ մարդու անունը արտաբերել, որովհետև մենք նույն անունն ենք կրում, դա շատ հայտնի հերոսի անուն է, Զորավար Անդրանիկի, եւ նմանատիպ անձերը, ինչպիսին է Անդրանիկ Քոչարյանը, ուղղակի իրավունք չունեն Անդրանիկ անունը կրել, ուղղակի իրավունք չունեն, որ իրենց ազգանունը Յանով վերջացվի, իրավունք չունեն իրենք իրենց հայ կոչեն։ Դրանք թուրքերից ոչ մի բանով չեն տարբերվում։ Ոչ մի բանով չեն տարբերվում։ Կրկնում են նույն այն խոսքերը, նույն այն նարատիվներն են տարածում մեր հայրենակիցների մոտ, որոնք հնչում են Թուրքիայում եւ Ադրբեջանում։ Ասում են հաշտվեք, ասում են խաղաղության դարաշրջան բացենք, ասում են թուրքերի հետ բարիդրացական կապեր հաստատենք, մոռացնանք, մոռացությանը տանք Արցախը։ Սա է մարդկանց քաղաքական դիրքորոշումը։ Եվ այս դիրքորոշումը տանելու է նրան, որ մենք մարզ առ մարզ կորցնելու ենք մեր հայրենիքը։ Եթե մեր հայրենակիցները չեն ցանկանում այդպիսի ապագա իրենց համար, իրենց երեխեքի համար, թոռների համար, ապա պետք է դուրս գան պայքարի։ Այլ կերպ ազատագրել մեր հայրենիք հնարավոր չի։ Թշնամին պետական դավաճանը զավթել իշխանությունը։ Ոչ մի կերպ չի ուզում լքել իր աթոռը։ Ուրեմն պետք է կիրառենք բոլոր հնարավոր մեթոդները, բոլոր, նորից եմ կրկնում, բոլոր, որ մարդիկ հասկանան, որ այդ աթոռին կարճացնելին պետք է ուղղակի վռնդել, այլ տարբերակ չկա։
Սրանում է երկը։ Իսկ ինչ վերաբերում է Անդրանիկ Քոչարյանի նորից կգնում, իրեն պետք է հարց տան։ Ինչի է միջ օրս սաղ ինքը իր թիմակիցները եւ հատկապես Նիկոլ Փաշինյանը։ Այն մարդիկ, ովքեր ստորագրել են կապիտուլացիայի ակտը նոյեմբերի 9-ի 2020 թվականին։ Այն մարդիկ, ովքեր հասցրել են մեր հայրենիքը նրան, որ մենք այսօր տեսնում ենք ինչպես են էթնիկ զտումներ տեղի ունենում Արցախում, որ ինչպես են մեր հայրենակիցները ստիպված նկում իրենց հայրենի հողերը։ Հենց այդ մարդիկ պետք է առաջին հերթին սատկեն։ Իրենք իրենց պետք է սատկեն։ Հստակ հետևում եք Հայաստանում ամենաբարձր մակարդակով գեներացվող հակառուսական ուսանը, այդ թվում նաև Հռոմի ստատուտի վավերացման հարցով Հայաստանի որոշմանը, Ռուսաստանի շատ կոնկրետ զդակներ են գալիս, իրենք այս ամենը որակում են անգամ դժտամական քայլեր, այս ամենը ինչի կարող է հանգեցնել և արդյոք Ռուսաստանը դուրս կգա այստեղից, խնդրեմ։ Տեսեք, ստեղ մենք ունենք երեք թիրախ իշխանությունների կողմից, որոնք իրենք անընդհատ փորձում են օգտագործել, որպեսզի մարդկանց մանիպուլյացիաներով, հայ ստերով շեղեն եւ հնարավորինս ամեն ինչ անեն, որ բազմահազարամյա այդ քաղաքացիական ակցիաները տեղի չունենան Հայաստանում, որ հանրահավաքներ տեղի չունենան մասշտաբային, եւ այդ երեք թիրախները հետեւյալն են։ Առաջինը դա նախկինների թեման է, անընդհատ դա շոշափում են, հեսա նախկինները գգան, հեսա այսինչ է կանում։ Ես նախկին եմ, օրինակ, ես այդ հարցը տալիս եմ։ Ես նախկին եմ, անկախ նրանից ես չեմ էլ ընդունում այդ թեզը, նախկին ներկա։ Բայց նայեք, ես նախկին չեմ, եւ ընդ է հազարավոր մարդիկ կան, որոնք որևէ կապ չունեն այդպես կոչված նախկինների հետ։ Հիմա մեզ ինչի՞ չեք թողնում։ Կամ ձեր թիմը նայեք մի հատ, հենց քաղաքացական պայմանագիրը։ Այնտեղ ոչ թե նախկիններ է, այնտեղ փտածներ կան։ Փտած չսատկացներ կան ձեր թիմում։ Հիմա նախկինները ով են։ Նորից եմ կրկնում անկախ նրանից, որ ես անգամ չեմ էլ ընդունում այդ թեզը, նախկիններ կա, ինձ համար չկա, ինձ համար կան դավաճաններ եւ հայրենասեր մարդիկ։ Եվ նրանց, ում իրենց կոչում են նախկին, խոսքը գնում է նախկին նախագահների մասին, այո, իրենք ինձ համար հայրենասեր մարդիկ են։ Իսկ դավաճանները այսօրվա իշխանություններն են, այսպես եք մենք բաժանվում, այլ ոչ թե նախկիններ կա։ Երկրորդ թիրախը դա Ռուսաստանն է, ինչպես դուք արդեն նշեցիք, փորձում են բոլոր մեղքերը գցել Ռուսաստանի վրա։ Ես քիչ առաջ դրա մասին ասացի, պատերազմ էր, չէ՞ սկսել սեպտեմբերի 19-ին, 20-ին Արցախում, մեկ օրի այդ պատերազմը։ Ինչի Հայաստանը ոչինչ չարեց, ինչի իշխանությունները ասացին, որ մենք չենք ներխուժի այս պատերազմի մեջ։ Ու դրանից հետո ասում են, ինչի ռուսները չեկան չօգնեցին, ինչի պարսիկները չեկան, ինչի ֆրանսիացի չեկա։ Մյուտից որևէ մեկը կարող է բացատրել, այդ ինչի պետք է ռուսները կամ պարսիկները կամ ֆրանսիացին իրենց պետական շահերը երկրորդական, հա, դնել, առաջնային սարքեն Հայաստանի շահերը կամ հայ ազգի շահերը, կամ մտահոգվեն, թե այնտեղ հայությունը ինչպիսի իրավիճակում է։ Այս մարդիկ, ես չգիտեմ, կամ այդ բացի նրանից, որ իրենք անգրագետ են, շատ մի շարք այլ բաներ է կա, այդ պետական դավաճան եւ այլն։ Այս մարդիկ չեն հասկանում, որ կա ռեալ քոլիտիկ։ Ամեն պետություն իր շահերով է ուրեմն ելնում միջազգային հարթակներում։ Եվ գիտեք, խնդիրը նրանում է, որ քանի որ այսօրվա իշխանությունները Հայաստանի Հանրապետության ոչ թե Հայաստանի Հանրապետության պետական շահերից են ելնում իրենց քայլերում եւ դիրքորոշումում, այլ դրսի ուժերի, այդ թվում նաեւ Թուրքիայի եւ Ադրբեջանի, եւ նաեւ իրենց անձնական շահերից, եւ իրենք մտածում են, որ քանի որ մենք այսպիսին ենք, ուրեմն բոլորն էլ այդպիսին են։ Դա թյուրիմացություն է ուղղակի, եւ այդ թյուրիմացությունով նաեւ մեր հայրենակիցներին են փորձում մոլորության մեջ գցել եւ հակառուսական այդ ռուսաֆոբիան առաջացնել Հայաստանում, որը ոչ մի լավ բանի չի բերելու։ Երրորդ թիրախը դա արցախահայությունն է։ Ես արդեն իսկ այսօր տեսնում եմ, թե ինչպիսին է, ինչպես են այն մարդիկ, ովքեր ուղիղ կամ անուղիղ կապ ունեն այսօրվա իշխանությունների հետ, ԿՊ-ի հետ եւ Փաշինյանի թիմակիցների հետ, արդեն փորձում են մեջ ինչ որ սադրանք առաջացնել, թե բա արցախցիները հեսա այնտեղի հայերը գալիս են, հեսա իրենք զավթելու են ստեղ ամեն ինչ, հայերի մոտ էլ, Հայաստանի բնակվող հայերի մոտ էլ հակա արցախյան ինչ որ բաներ են առաջացնում։ Այսինքն փորձում են ամեն ինչ անել, որ կոնֆլիկտ առաջանա մեր հայրենակիցների փախստականների հետ, ովքեր Արցախից ստիպված գալիս են Հայաստան, եւ Հայաստանում բնակվող մեր հայերի միջև։
Սա նաև Թուրքիայի եւ Ադրբեջանի նպատակն է միշտ եղել, որ այդ կոնֆլիկտը լինի հայերի միջև։ Այսինքն նորից իրենք թուրք-ադրբեջանական շահերն են պաշտպանում եւ տարածում Հայաստանում։ Սրանք են, տեսեք, ես հուսով եմ, որ մեր հայրենակիցները կընկալեն այս խոսքերը, որոնք նրանք հիմնված են հստակ փաստերի վրա։ Համացանցում այդ փաստերը լեփ-լեցու են։ Դժվար բան չի, 15 րոպե, վերցրեք, ուսումնասիրեք այդ փաստերը, թե ինչպես են տարածում այդ հակառուսական, ուրեմն, թեզերը, որոնք իրականության հետ որևէ առնչություն չունեն, թե ինչպես են տարածում այդ թեզերը, որոնք բերելու են բախմանը հայերի, Հայաստանի եւ Արցախի հայերի միջեւ, թե ինչպես են անընդհատ խաղարկում, սակարճում եմ արդեն բոլորին էլ հայտնի է, նախկին ներկան։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ Ռուսաստանը գլեկի Հայաստանը, թե ոչ, գիտեք, ոնց բացատրեմ, որ մեր հայրենակիցները հասկանան սա։ Մենք ունենք Վրաստանի օրինակը, մեր հարևան պետության, որտեղ իշխանապողությունը փորտեղի ունենցավ, ավելի ճիշտ կլինի ասել պետական հեղաշրջում, ինչպես դա եղավ 2018 թվականին Հայաստանում։ Իշխանությունը եկավ Միխայել Սակաշվիլին իր թիմակիցների հետ, այն նույն թիմն է, որոնք եւս այսօրվա Հայաստանի իշխանությունների պես հիմնականում իրենց ամբողջ կյանքը անցկացրել են ուրեմն արմության գրանտակերության։ Դա է եղել իրենց էությունը, իրենց կյանքը։ Այդ մարդիկ, երբ որ եկան իշխանությանը, սկսեցին այնպիսի քայլեր իրականացնել, որը հանգեցնելու է նրան, որ Ռուսաստանը դուրս բերվել Վրաստանից։ Ստացվեց։ Դուրս բերեցին, չէ՞, ստացվեց։ Ռազմաբազան հանեցին, ռուսական ազդեցությունը հանեցին, տնտեսական կապերը խզեցին, ռուսներին ստիպվեցին, որ իրենք լքեն Վրաստանը, բայց ի՞նչ գնով։ Կորցրեցին Աբխազիան, կորցրեցին Հարավոսիան, ուղևորվեցին դեպի արևմուտք, մտածելով, որ Եվրոպա են հա մտնելու, բայց արևմուտքը տարավ նրան, որ իրենք այսօր կախվածության մեջ են գտնվում Թուրքիայից եւ Ադրբեջանից, եւ Ռուսաստանն է այսօր նորից վերադառնում է Վրաստան։ Տեսեք, Վրաստանի քաղաքականությունը այսօրվա։ Այսինքն Հայաստանն էլ կարող է ճանապարհ անցնել։ Ոչ մեկ, ես տեսեք, մենք անկախ պետություն ենք, այո, սուվերեն պետություն ենք։ Եվ Հայաստանի իշխանությունները կարող են հապկից էլ դուրս գան, ԵԱՏՄ-ից էլ դուրս գան, ռուսական 103-րդ բազան էլ հանեն Հայաստանից, ռուսներին էլ քշեն Հայաստանից հակառուսական այդ իրենց տրամաբանություններով, տնտեսական կապերն էլ խզեն Ռուսաստան հետ, կարող են դա անել, ոչ մեկ դա չէ, կասկածի տակ ես չեմ դնում, կարող են, բայց ի՞նչ գնով է դա լինելու, այդ ուղևորումը դեպի Եվրոպա եւ ռուսներին փորձելով դուրս բերել հարավային Կովկասից եւ Հայաստանից։ Դա ոչ թե չի սահմանափակվելու Արցախի կորուստով։ Հետագա կորուստը լինելու է նաեւ Սյունիքի մարզը, որովհետեւ դրանով Հայաստանի իշխանությունները դրդելու են ռուսներին, Ռուսաստանի իշխանությանը նրան, որ իրենք ավելի սեղմ կապեր հաստատեն Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Իսկ Թուրքիան եւ Ադրբեջանը շատ գրագետ են օգտվելու ստեղծված առիթից։ Համոզել է Ռուսաստանի Դաշնությանը, որ գիտես ինչ է Հայաստանը, թշնամական պետություն է քեզ, տես ինչ է անում։ Արի մենք Սյունիքն էլ գրավենք, միասնական ասենք ցամաքային կապ հաստատենք Թուրքիա, Ադրբեջան, Նախիջևան, Ռուսաստան։ Համոզելու են դա։ Եվ այսօր արդենիսկ այդ քայլերը արվում են ադրբեջանցիների եւ թուրքերի կողմից, շատ բարձր մակարդակով նաեւ։ Ես չգիտեմ, իշխանությունները Հայաստանի սա գիտակցում են թե ոչ, մեր հանրությունը սա գիտակցում է թե ոչ, բայց սրան է բերելու այս ամեն ինչը։ Եվ դրանից հետո ամենավատը նրանում է, որ ռուսների դուրս բերելուն չեն հասնելու քո։ Վերջին 3 դարերի ընթացքում ռուսներն ու Թուրքիան ու Պարսկաստանը անընդհատ կան մեր տարածաշրջանում։ Եվ իրենք են այս տարածաշրջանում գլխավոր պետությունները ստացում են։ Եվ երբ որ դուրս ես բերում Ռուսաստանին, ստացում է, որ դու քո կապերը հիմնական, տնտեսական, քաղաքական, ռազմական ունես հնարավորություն երկու պետությունների հետ կապել, կամ Թուրքիայի, կամ Պարսկաստանի։ Պարսկաստանը շատ թույլ է այսօր։ Նա սանկցիաների տակ է գտնվում, նա իր դիրքերն է կորցրել Հարավային Կովկասում վերջին 100 տարվա ընթացքում։ Իսկ Թուրքիան շատ ավելի ուժեղ է այսօր, հատկապես 2020 թվականի պատերազմից հետո, հատկապես Արցախի գրավումից հետո, օկուպացիայից հետո։ Ստացվում է, որ մենք գնալով դեպի Եվրոպա, վրացիների պես կրկնելու ենք իրենց ճանապարհը, գնալու ենք դեպի Թուրքիա։ Կախվածության մեջ ենք հայտնվելու տնտեսական տեսանկյունից, էներգետիկ տեսանկյունից, Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Բացի դրանից կորցնելու ենք Սյունիքը,
Եվ այդ հայկական պետություն, որը ուրա սա ամբողջ կողմից հա Վրաստանից եւ Թուրքիայից եւ Ադրբեջանից համանակից կլինի, այդ պետությունը ուղղակի չի կարողանա գոյատևի անգամ։ Ես չեմ էլ ասում հարատևի, ես ասում եմ գոյատևի, անգամ գոյատևել դժվար կլինի։ Եվ հավատացեք, այդ ամենից հետո Ռուսաստանը նորից վերադառնելու է Հայաստան։ Դրա համար ես հարց եմ տալի, արժի անցնել այս վրացական սխալների ճանապարհով, կրկնել իրենց սխալները եւ հասնել նրան, որ մեր պետությունը վտանգի առաջ կանգնի։ Լինի չլինելու հարց է այդ առաջանա։ Ես հուսով եմ, որ մեր հայրենակիցները ինքնուրույն սա կփորձեն հասկանալ այս այնինչ ինչի մասին ես այսօր խոսում եմ։ Դա դժվար չի, այդ փաստերը արկա են, թող ուսումնասիրեն, թող ինքնուրույն վերլուծեն, ես հավատում եմ եւ վստահ եմ, որ մեր հայրենակիցները կարող են դա անել։ Թող ինքնուրույն վերլուծեն եւ այդ հարցի պատասխանը տան ինձ։ Արդեն խոսում եմ այն մասին, որ հանրությանը փորձում են կերակրել, որ դուք ուզում եք մենք ընդհանրապես լինենք աշխարհից կտրված, բլոկադայի մեջ, դուք չեք ուզում առընդհատական կապ հաստատել Զանգեզուրի միջազգը հիմա իրենք ճանապարհ են ասում, բայց պարզ է, չէ՞, Թուրքիան ու Ադրբեջանը միևնույնն է ինչին են հասնելու։ Օրինակ առաջինը դրա մասին խոսեց Արամ Սարգսյանը, Վազգեն Սարգսյանի եղբայրը, որ պետք է Թուրքիայի հետ առևտուր անենք։ Եվ ամեն ինչ տանում են դրան ու ասում են այսօր Էրդողանի եւ Ալիևի չակերտավոր փափուկ հայտարարությունները Զանգեզուրի միջանցքի մասով բերելու են նրան, որ Հայաստանի իշխանությունները փորձեն համոզել հանրությանը, որ չէ, պետք է առևտուր անեն եւ այդ ճանապարհը կամ այլևս միջանցքը գործարկվի։ Դե տեսեք ովքեր են դրա մասին խոսում։ Բացի այսօրվա իշխանություններից, նաեւ խոսում են այն հասարակական եւ քաղաքական գործիչներով, ովքեր ուղիղ կամ անուղիղ կապ ունեն այս իշխանությունների հետ։ Ոմանց անունները դուք արդեն տվեցիք, այնտեղ կան մի շարք օդիոս այլ անձեր, նույն այդ Լևոն Շիրինյան, չգիտեմ, Արման Բաբաջանյան եւ այլն եւ այլն։ Հիմնականում դրանք են անընդհատ խոսում եւ քարոզում այդ թեզերը, թուրք-ադրբեջանական նարատիվները, որ պետք է բարի դրացական կապեր հաստատենք, որ պետք է Արցախյան էջը փակենք, այլևս դա չկա, որ պետք է, այո, միջանցքի թող միջանց լինի, լավ, իրենք ճանապարհ են որպես ներկայացում, հետագայում էլ կասեն, դե ի՞նչ կապ ունի, ճանապարհը թե միջանցքը, կարևորը տնտեսական կապերը հաստատենք։ Հասկանում եք, այս մարդկանց մենք ուղղակի իրավունք չունենք, որ այս չնչին զանգվածը, այս մարգինալ խմբակը, հանցագործ, հանցագործների խմբակը, որը զավթել իշխանություն Հայաստանում, որը զավթել է լրատվականների զգալի մաս, այսինքն տեղեկատվական, հա, այդ հանդրույթը նաև, փորձեն հասնել իրենց ուրեմն նպատակներին։ Իսկ ասելով հասնեն իրենց նպատակներին, ես նկատի ունեմ նաև հասնել թուրք-ադրբեջանական տանդեմի նպատակներին, վերացնել հայկական պետականությունը։ Մենք ուղղակի իրավունք չունենք թույլ տալ, որ այս խմբակը հանցագործների, պետական դավաճանների հասնեն իրենց նպատակին։ Այո, մենք ունենք շատ քիչ ժամանակ, օր առաջ պետք է հասնենք իշխանապահությանը, եւ նորից եմ կրկնում, հատկապես անդիմադիր, հա, դաշտի ներկայացուցիչներին, քաղաքական գործիչներին անդիմադիր, անդիմության լիդերներին հատկապես եմ այս ուղերձ ցեղում, բոլոր հնարավոր մեթոդներով պետք է հասնենք պետական, ուրեմն այս պետական դավաճաններին իշխանությունը զրկելու հարցին։ Սա է մեր նպատակը գլխավոր, եւ պետք չէ մարդկանց շեղել, պետք չէ այդ լոլոները, հա, անընդհատ խոսալ, ինչ որ երկարացնել, չգիտեմ, հերախոսներով, ֆանարիկներով մանգա, շատ հստակ քայլեր պետք է ձեռնարկվեն, շատ կոնկրետ քայլեր, եւ այդ քայլերը կբերեն, ես վստահ եմ, իր տրամաբանական ավարտին։ Հայաստանում իշխանությանը կգան իսկապես պետական քաղաքական գործիչները, ովքեր ունեն պրոֆեսիոնալիզմ եւ պատրաստ են ծառայել մեր հայրենիքին։ Շնորհակալություն, Անդրանիկ, որ համաձայնեցիք այս լուծին։